Παρελούς Σιρελινέρ. Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյա կրոնական ծրագիրը կսկսենք դերունական աղոթքով. Ընդդրենք Հոլիվուդի Սուրբ Կարապետ Մայրի գեղեցկու հոգևոր հովիվ, արժանապատիվ դերվիկեն ավագ Կահանա Վասիլյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը. Հանուն հոր և օրդվո և հոգվույն սրբո ամեն։ Այս մարդը ամեն ինչ լավ կգադարե, դեսեք, խուլերուն իսկ լսել գուդա և համրերուն խոսիլ։ Սիրելի ագնթիր և ունգնթիր հավատացյալներ։ Այսօր մեր եկեղեցվո 5 տաղավար դոներեն վերջինին խաչվերացի Փարեգենտանն է։ Հարաճիկա գիրագի հայաստանյայց առաքելական սուրբ եկեղեցին մեծ հանդիսավորությամբ, անթաստանով, հանդիսավոր սուրբ պատարագով և ռեհանի օրդնությամբ բիրի նշե Սուրբ Խաչի վերացման դոնը։ Եվ այսօր այդ դոնը նախորդող գիրագին մեր եկեղեցիներու շնորհափաշ խորաններեն, որպես ջաշու ավետարան կգարտացվի Մարգոսի ավետարանեն 7-րդ գլխու 31-րդ 37 համարները։ Վստահաբար բոլորիդ ծանոթ է այդ հատվածը, բազմաթիվ անգամներ լսած եք և գարտացած։ Խուլ և թժվարախոս մարդուն բժշկությունն է այդ տրվակը։ Եկեք, միասին խորհրդացենք այս տրվակին և անգե եկող պատգամի մասին, որպես առաջնորդող միտք ունենալով այս հատվածի 37-րդ համարը, որ արդեն արտասանեցի։ Ավետարանի չգպատմե, թե Հիսուս Դյուրոսի սահմանները մեկնելով Սիդոնի վրայով անցավ Թեգաբոլիսի սահմաններեն և եկավ Գալիլեայի ձովեզերքը։ Բավական երկար ճամփա, և վստահաբար Հիսուս և իր աշակերտները հոգնած էին, ու գուզեին հանգստանալ, պատարմահաց ուտել, բայց ահա անմիջապես իրեն գբերեն խուլ և համր մարդմը խնդրելով, որ ցերկը տնե անոր վրա։ Ուրեմն ժողովուրդը քիդեր, հավաքված էր այդտեղ, և անցկանոք ու հավատքով գսպասեր վարդապետին։ Այս ժողովուրդը ականատես վգան եղած էր Հիսուսի գադարած հրաշքներուն, զարմացած էր իդես այդ բոլորին, սակայն ոչ մեկ ադեն ըսած էր այն, ինչ որ այստեղ ըսավ։ Այս մարդը ամեն ինչ լավ կգադարե։ Հիսուս հիվանդը թուրս հանեց անփոխեն, առանցնացուց,
թվավ անոր լեզվին և ագանչներուն, երգինք նայեցավ և ըսավ և պատա, այսինքն պացվե, կագվե, այլ խոսքով լսե և խոսիր, հրաշկը գադարվեցավ, հիվանդին ագանչները պացվեցան, կանտվեցան լեզվի գաբանքները և անգանոնավոր գերվով ըսկսավ խոսիլ, ժողովրդի զարմանքով և հիացումով լեցուն նայվածքին թիմաց։ Ավետարաններում մեջ քույրեր, եղբայրներ, հրաշքներու շատ կհանդիպինք և Հիսուս զանազան ծևերով կպժշկեր հիվանդները, երբեմն անոնց տպչելով, երբեմն ըսելով, կու հավատքիդ համացայն թող ըլլա, կու հավատքդ փրկեց քեզ, գահավատաս, որ գրնամ ընել այդ։ Այստեղ կարևոր է նաև ուշադրությամբ նկատի առնել ավետարանիչի կարևորությամբ արձանագրած խոսքը, ապա երգինք նայեցավ։ Քրիստոս իր երգրավոր երամիա առաքելության ընթացքին միշտալ գաղոթեր և փառք ու կողություն գուդար հոր Աստուծո։ Հոսալ, նա զովրեցի փարի վարդապետը երգինք նայելով ժողովրդին ցույց գուդար Աստուծո ամենազոր կարողությունը, նույն ժամանակ որդիական սերն ու հունազանդությունը հայտնելով մեր երգնավոր հոր։ Սիրելի հավատագից քույրեր, եղբայրներ, 21-րդ տարու մեքենայացած մեր կյանքի մեջ կհանդիպին կյանքի փոթորիկներու և մեր երկրավոր կյանքի օրերը ալեգոծող դժվարություններու։ Յուրաքանչյուր նետված են կյանքի հորցանքի մեջ և գտանինք մեր պայքարը, պայքար կյանքին հետ, պայքար ի խնդիր փարոր կյանքի։ Սակայն այս բոլորի մեջ պետք է նախ քողություն տանք մեր արարչին, որ մեզի շնորհած է դեսնելու, լսելու և խոսելու շնորհքը, և այդ բոլորը բարդինք ի սպաս տնել իր փառքին համար։ Պիտի չթաթրինք երգինք նայել է, և հոնգե ուժ և իմաստություն պիտի ըստանանք ծառայելու մեր ժողովրդին ու մեր հայրենիքին։ Պիտի հավատանք, որ Քրիստոս ամեն ինչ լավ գնե, պիտի գարչած մնանք իրեն, պիտի ապրինք իր մով, և զինք պիտի ապրեցնենք մեր կյանքի մեջ, որովհետև լավ պիտի գիտնանք, թե Քրիստոս է ու Աստուծո մեջ հերանալով պիտի մխրճվինք մեղքի դիղմի մեջ և պիտի գործընծնենք մեր հոգին։ Քրիստոս մեր դերն ու փրկիչը չթաթրեցավ երգինք նայել է, և ավետարաններու մեջ բազմաթիվ են այն նշանները, որ ցույց կտան Քրիստոսի անխզելի գաբը հոր Աստուծո հետ։ Այսօրվա ճաշու ավետարանեն բատմված թրվակեն և կատարված հրաշքեն պիտի սորվինք, թե մեր երկրավոր այս բանթուղթի կյանքը բարդինք ապրիլ Քրիստոսի պատկամներով, որպեսզի արժանի դառնանք երկնային անանց կյանքի և Աստուծո դեսության։ Եկեք, հավատացյալներ, Սուրբ Խաչի վերացման դոնի նախորեին ուխտենք, որ պիտի ապրինք իբրև ճշմարիտ զավակներ հոր Աստուծո և խաղաղության իշխանին լայն դեղ պիտի տանք մեր սրդերում մեջ, որպեսի մեր հոգիները փյուրեղանան, մեր սրդերը զորանան, մեր մտքերը լուսավորվին, և մարդիկ մեր փարի քորզերը տեսնելով փառավորեն մեր ակնավոր հայրը Աստված, որում փառք և քողություն այժմ և հավիտյանս հավիտենից, ամեն։
Oh.
թեպե համբարձ շինքում կաբինետից եւ մրցել թակավոր օր է թակավոր պարած Տերզոր Զորոքյան ծիրոջ երկարով մի պատերազմին համբարձեք իշխան ըստ ցումս ցերերի վեր համբարձ շինքում կաբինետից եւ մրցել թակավոր պարած օր է թակավոր պարած Տերզոր Զորոքյան սա ինք է թակավոր պարած եւ Տերզոր Զորոքյան Գահաղորդենք լուրեր ասկային առաջնորդարանի կործունեությունեն։ Թեմիս պարեխնամ առաջնորդ պարսրաշնոր դերմուշեղ արկեպիսկոպոս Մարդիրոսյան այսօր գիրագի բիդի այցել է Հոլիվուդի Սուրբ Կարապետ Մայրի եղեցի նախակահելու համար Սուրբ Պատրակին և Մուսալերան հերոսամարդին նվիրված առողոտյանց և դալու իր պատկամը։ Սուրբ Պատրակը բիդի մատուցան է նորաոց արժանապատի դերմովսես Կահանա Շաննակյան։ Արդարև Կալիֆորնիա Մուսալեր միությունը այս շաբաթավերջին կազմակերպած է երկորդ հանդիսություն ոգեգոչելու համար հիշատակը 102 տարի առաջ մղված հաղթական հերոսամարդին։ Երեկ երեկո Սուրբ Կարապետ Մայրի Գեղեցիկ Կարապետյան սրահին մեջ տեղի ունեցավ հերիսայի պատրաստության ավանդական առողջություն ու խրախճանքը։ Այսօր Սուրբ Պատրակի ընթացքին հատուկ պատկանում ուղղելով առաջնորդ սրբազանը պիտի անդրադառնա Մուսալերան հերոսամարդին, իսկ Սուրբ Պատրակի ավարդին Կարապետյան սրահին մեջ պիտի կատարե հերիսայի և մադաղի օրհնությունը։ Իբրև Փանախոս հրավիրված է Նորթրիչ համալսարանի հայկական բաժանմունքի վարիչ պրոֆեսոր Բահրամ Շամասյան։ Նշենք նաև, որ Սուրբ Պատրակի ավարդին հոգեանքիս պիտի կատարվի ասկային առաջնորդարանի սպարերարներեն Գայձակ Օհանեսյանի հոգվին համար, անոր մահվան առաջին դարերին առիթով։ Գհրավիրենք մեր ժողովուրդը, որ ներկա լալու Սուրբ Պատրակին, լսի առաջնորդ սրբազանին պատկամը և օրտնված հարիսային բաժին վերցնելով հաղորդագից Լա Մուսալերան հերոսամարդին անժամանցերի խորհրդին։ Հարաճիգա շաբաթավերջին մեր եկեղեցին պիտի նշե Խաչվերացի դոնը, որ նաև անվանագոչության դոնն է Լոս Անջելեսի շրջանին հայկական առաջին եկեղեցվո Սուրբ Խաչ Մայր դաջարին։ Այս դոնին առիթով առաջնորդ սրբազան Հարաճիգա Գիրագի 17 սեպտեմբերին պիտի պատարագի Սուրբ Խաչ Մայր դաջարին մեջ, պիտի ուղղի իր պատկամը և պիտի կատարի մադաղի օրհնությունը։ Խաչվերացի դոնը ավանդապար վերամուտի օրն է մեր թեմի գիրակնորյա դպրոցներուն։ Ամենօրյա վարժարաններով վերամուտեն ետք Հարաճիգա Գիրագի կվերապացվին նաև մեր եկեղեցներու գողքին ու հավանիին դակ գործող գիրակնորյա դպրոցները։ Կուզենք հիշեցնել Մանուկ և Բադանի զավակներ ունեցող ծնողներուն, որ գիրակնորյա դպրոցներու արձանագրությունները տեղի կունենան ամեն գիրագի եկեղեցներու գրասենյակներու մեջ։ Հարաճիգա Գիրագի վերամուտի առիթով աշակերտները պիտի առաջնորդվին եկեղեցի, պիտի ստանան սուրբ հաղորդություն, ապա բաժնվելով իրենց դասարանները պիտի սկսին դարին աղոթքներով, սաղմոսներով ու մեր հոգևոր երկերու ժառանգությամբ հարստանալու համար։ Գոչ կնենք բոլոր հայ ծնողներուն, որ իրենց թերադի ու բադանի զավակները չզրգեն մեր ասկային եկեղեցվո ժառանգություններեն։ Ասորի քաղաքական գաթոյական համայնքի քերակույն առաջնորդ դեր Լուիս Ռաֆայել առաջին Սակո Բադրիարքը միացյալ նահանգներ կգտնվի հովաբեդական այցելությամբ։ Նշենք, որ այս համայնքին կետրոնը կգտնվի Բաբելոն, Իրաք։ 5-7-31 օգոստոսի երեկոյան համայնքի Նորթ Հոլիվուդի Սուրբ Պողոս եկեղեցու մեջ կազմակերպված էր Փալի Կալստյան հատուկ առողջությունը և ընդունելությունը ի բադիվ հյուր Բադրիարքին։ Ծանոթ է, որ Նորթ Հոլիվուդի Հայաստանյան Սարակելական եկեղեցու ձխական համայնքը այս եկեղեցին կգործածե իր առողջությանս համար։ Բադրիարքը նախակայեց եկեղեցական առողջության և պատկանում ուղեց հավատացյալներուն։ Ավարդին աներգայացուց այս շրջանի նոր առաջնորդը Մար Էմանվել եպիսկոպոս Շալիետան, որոն առաջնորդարանի ստվարն է Սան Դիեգոյի Սուրբ Պետրոս եկեղեցին։ Ընդառաջելով իրեն ուղղված հրավերին, թեմիս պարեխնամ առաջնորդ բարձրաշնոր դերմուշեղ արկեպիսկոպոս Մարդիրոսյան ներկա եղավ թիմավորության
եւ եգեգեցական առողջության։ Առաջնորդ Սրբազանին գնգերանային առաջնորդական փոխանորդ Կերաբադիվ դերթորքում ծառայակույն Վարդավետ Դոնոյան եւ Նորթ Հոլիվուդի մեր ցխական համայնքի հոգեւոր հովիվ Արժանաբադիվ դերնարեկ Ավակ Քահանա Պեհլիվանյան։ Ներգային նաեւ Ասորի ուղապարի եգեգեցու առաջնորդ Դեր Յուջին Արքեպիսկոպոս Կապլան, եգեգեցական ներկայացուցիչներ եւ Նորթ Հոլիվուդի հայաստանյան ծառայակելական եգեգեցու հոգապարտության ադնաբեդը Դիար Հարութ Թարպինյան։ Առողութենեն առաջ, առաջնորդ Սրբազանը հանուն Սուրբ Աթորիս կհագալ, նորին Սուրբ Օձություն դեր դեր առամ առաջին Գաթողեգոսին եւ մեր թեմի հավատացյալ ժողովրդին, ողջունեց Սակոբադիրիարքը, վերահաստատելով Գիրիգյան մեր Սուրբ Աթորին զորակցությունը Իրաքի մեջ հաստատված Գաղթիական Գաթողեգե Բադիրիարքության։ Ան նաեւ շնորհավորեց Մարե Մանվել եպիսկոպոս Շալետան առաջնորդի առաքելության գոչումին առիթով։ Առաջնորդ Սրբազանը նաեւ հուշանվերներ հանձնեց Սակոբադիրիարքին, նշանակյալ առաջնորդին եւ անոնց ընկերացող բարձրաստիճան հոգեվորականներուն։ Եկեղեցու մեջ տեղի ունեցավ Կոհապանության աղոտք, ապա հյուրընկալ եկեղեցու հովիվին ու պատասխանատուներուն նախաձեռնությամբ սիրո սեղան մտրվեցավ։ Սան Ֆրանցիսկոյի ասկային Կրուզյան Զաքարյան Վասպուրական վարժարանը իր վերամուտը ունեցավ չորեքշաբթի 20 օգոստոսին պաշտոնական հանդիսությամբ ներկայությամբ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հոգևոր հովիվ հոգեշնոր դերբարույր Վարդավետ Շերնեզյանի, վարժարանի դնորենուհին, դաստիարակներուն, ուսումնական մարմնի ու եկեղեցու հոգապարծության ու այլ ներկայացուցիչներու։ Ամառնային արձակուրդեն դպրոց վերաթարցող աշակերտները առավոտուն համախմբվեցան Խաչատուրյան սրահին մեջ։ Հոգևոր հովիվ առաջնորդեց հավաքական աղոթքը։ Ապա խոսք առավ վարժարանի դնորենուհի Դիգին Գրեյս Անդոնյան, որ ողջունեց աշակերտներն ու անոնց ծնողները։ Խոսք առին ուսումնական մարմնի ներկայացուցիչ Դիար Վարուժ Շիտիլյան, հոգապարծության ներկայացուցիչ Դիար Արա Արզումանյան եւ այլ ներկայացուցիչներ։ Ավարդին հոգևոր հովիվ հայր Սուրբը ընդերցեց առաջնորդ Սրբազանի վերամուտի պատգամը եւ աշակերտներուն ուղեց իր սրտի խոսքը։ Դասարան անցնելը առաջ աշակերտները ստացան Սուրբ հաղորդություն եւ միաս ճապար ունեցան նախաճաշի բաժնը։ Վերամուտի առիթով միջնագարկի աշակերտներուն գսպասեր հաջելի անակնկալմը։ Անոնք օժտվեցան նոր բահարաններով։ Հայր Սուրբը ուղեց շնորհավորանքի ու բարեմաղթության խոսք։ Ներգային բարերար ընտանիքի ներկայացուցիչները, բարերարներն են Դիար Ռաֆի Խաչատուրյան եւ զավակները Հրակ եւ Ջանի, որոնք ավարտած են այս ուսումնարանը։ Դիար Ռաֆի եւ Ջանի ներկա եղան օրհնության առողջության։ Ասկայն առաջնորդարանի պանդային ծառայությանց և հայն պանդարգյաններու հոգևոր մադագարարության աշխատանքի ձիրեն մեջ, չորեք շաբթի 30 օգոստոս 2017-ին դնորինությամբ թեմիս բարեխնամ առաջնորդ, բարձրաշնոր դերմուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյանի, արժանապատիվ դեր Աշոտ Քահանա Քամբուրյան, արժանապատիվ դեր Բողոս Քահանա Բալթայան և բարեշնոր սարգավակ Ռաֆի Գարաբեդյան այցելեցին Լոս Անջելեսի քաղաքամեծի պանդը։ Այս այցելության առիթով հոգևոր հայրերուն գնգերանար գլենդելի քաղաքապետական խորհրդի անդամ Դիար Վրեժ Աղաջանյան։ Լոս Անջելեսի ոստիկանագետի Կրասենյակի պատասխանատուներեն Ուան Մարտինես ողջունեց հոգևոր հայրերը և բարձր գնահատեց պանդարգյալներուն անոնց մատուցված հոգեգան սնունդը։ Դերունական աղոթքեն ետք Ռաֆի Սարգավակ արդասանեց սրտի խոսքը և շնորհակալության արդահայտություն ունեցավ առաջնորդ Սրբազանի մասին, որուն ցուցմունքներով կգադարվի այս աշխատանքը։ Ան առաջնորդ Սրբազանին օրհնությունները փոխանցեց պանդարգյալներուն։ Աղոթքի բահեն ետք գադարվեցավ խաղաղորդ ներքի առողջություն։ Սրտի խոսք արդասանեց Դիար Աղաջանյան և բարեմաղթություններ գադարեց պանդարգյալներուն։ Ռաֆի Սարգավակ բացատրություն տվավ և ընթերցեց խոստովանանքի գարկը։ Պանդարգյալները ստացան Սուրբ հաղորդություն։ Հանդիպումի ավարտին պանդարգյալները նվերը ստացան ասկային առաջնորդարանի կողմէ վերջերս վերահրատարակված հավատով խոստովանիմ երկլեզու աղոթակիրքեն օրինակներ։ Մեր հայդակրին հաջորդ բաժինը կհատկացնենք հարցազրույցիմը։ Ասկային առաջնորդարանի Հովանիին դակ և անոր նյութական ու բարոյական աջակցությամբ ավելի քան 20 տարիները ի վեր գործել կեսպսը, այսինքն հանրային վարժարաններու հայ աշակերտներուն դարբեր ծառայություններ դրամատրող հադուկ հանձնախումբը։ Ուսումնական վերամուտի առիթով
Գույրընկալենք անձնախումբին համաադնաբետներեն Դիար Ռուպիկ Գյուրջյան ու գործավարը Դին Արսինե Հովանեսյանը, որպեսի դեղեկություններ փոխանցեն ընդհանրապես այս անձնախումբի աշխատանքներուն ու մասնավորապես ընդհանց կարած ծրագիրներու մասին։ Հարցազրույցը գվարե Դիար Սարգիս Մահսերեջյան։ Պարոն Ռուպիկ, Դին Արսինե, բարի եկածեք մեր եկեղեցին հայկական հայրաքրին։ Նախ կուզենք հետևյալ գեդենը սկսել։ Գրնակ արդյոք մեզի հագիրջ նեղեգություն մտալ, թե կեսպսը հանրային վարժարաններու աշակերտներուն օժանդակություն դրամատրող այս մարմինը ինչ մտահոգություններու ծնունդ էր և մոտավորապես 20 տարի էի վեր, ավելի քան 20 տարի էի վեր, ինչ արագ կերպով, ինչ ճամփա գտրած է։ Անշուշտ, ձեր ասելով կեսպսը, մեր ասելով պետական դպրոցներ հաճախող հայ աշակերտների հանձնախումբը, ստեղծվել է ավելի քան 20 տարի առաջ, ելնելով այն մտահոգությունից, որ դպրոցական տարիքի հայ աշակերտների 95%-ը հաճախում են պետական դպրոցներ, և միայն 5%-ը առիթ ունեն հաճախելու հայկական և ազգային դպրոցներ։ Մտահոգությունը այդ երեխաներին տեր կանգնելն էր և հնարավորին չափ նրանց օգնելը ու նաև նրանց իրենց ազգային գիտակցությունը փոխանցելն էր։ Այս առիթով ուրեմն առաջնորդարանը ստեղծեց պետական դպրոցներ հաճախող հայ աշակերտների հանձնախումբը, որը սկսեց իր գործունեությունը առաջին հերթին Գլենդելից և տարածվեց նաև շրջանները։ Ինչ պետք է հասկանալ օժանդակելը սելով։ Այսինքն ինչ տեսակի օժանդակություն, վստահաբար ոչ նյութական, այլ… Այո, կուզեմ, որ հասկանաք, միայն թույլ աշակերտը չէ, որ օժանդակության կարիք ունի, նույնիսկ ամենաառաջադեմ աշակերտը նաև խրախուսանքի, քաջալերանքի և իր գիտակցությունը արտնացնելու կարիքն ունի։ Հետևաբար, մեր առաջին աշխատանքներից եղել է բարձր միջինով շրջանավարտ եղող հայ աշակերտներին խրախուսելը և իրենց անդրադարձնելը, որ իրենք պատկանում են այս ժողովրդին, պատկանում են այս եկեղեցուն և իրենք պարտականություն ունեն այս համայնքի հանդեպ։ Առաջին հերթին այդ ձևով։ Երկրորդ հերթին գալիս ենք նաև թույլ աշակերտներին օժանդակելու հարցով, որ կուզեմ այստեղից Արսինեն շարունակի։ Խնդրեմ, Դին Արսինե։ Խնդրեմ։ Ուրեմն, թե ուսումնական օգնություն, օժանդակություն, որ tutoring program-ներով և աշխատանքներով կփորձենք օժանդակել այն աշակերտներին, միջնակարգ դպրոցի աշակերտներին, որ չեն կարողանում նիշերը այնքան բարձ չէ, որ կարողանան ավարտեն միջնակարգ դպրոցը, և փորձում ենք առաջը պահել այդ դրության և tutoring-ով իրենց թվաբանության, անգլերենի, գիտության և այլ դասերի նկատմամբ օժանդակություն հասցնեն։ Ուրեմն tutoring program ունենք, և նաև հոգեկան և սոցիալական ավելի օժանդակություններ այն աշակերտները, որ խնդիրներ ունեն, այլ և այլ խնդիրներ ունեն և պետք ունեն օժանդակության, այդ ձևով, counseling program-ներով, mentoring program-ներով և այլն, փորձում ենք, որ օժանդակություն հասցնել աշակերտների։ Եթե քիչ ուզենք մանրամասնել, ինչ պետք է հասկանանք այն դեսակ աշակերտներ գսեք, որոնք գիտեք, որ դժվարություն պիտի ունենան դպրոցը ավարտելու։ Ամենամեծ դժվարություն այն է, որ նոր եկած, նոր Ամերիկա հաստատված ընտանիքների մասին կխոսենք, որ իսկապես մեծ teenage, այսինքն միջնակարգ դպրոցի տարիքի կհասնեն Ամերիկա, և առանց լեզուն իմանալով դժվար թվաբանության և գիտության դասարանների մեջ են, և պատճառը լինում, որ չկարողանան անցնել այդ դասարանները։ Մեծ մասամբ այդ է պատճառը, իսկ երկրորդ պատճառը ընտանեկան հարցեր, որ կան, կարող է, որ ծնողները
առիթություն են հետևելու իրենց ուսումնական կյանքին եւ պետք ունեն այդ օգնությունը դուրսից եւ մենք պատրաստ ենք որ իրենց օգնենք որ վստահ լինենք որ չձախողեն եւ կարողանան իրենց high school-ի կրթությունը վերջացնել ավարտել Parma գործածիցիկ tutoring, այսինքն օժանդակ ուսուցիչի հանգամանքով օժանդակություն։ Գտնակ մարամասը ինչպես կլա։ Ուրեմն մեր Եվ որ կանադեն է։ Արդեն 5 տարի ավել է որ այս tutoring-ի աշխատանքը ունենք Glendale-ի միջնակարգ դպրոցների մեջ, եւ մենք կվարձատրենք tutor-ներ, այսինքն դասատուներ, ուսուցիչներ, որ համասարանական աշակերտներ են, որ մասնագետ են այդ նյութի մեջ, այսինքն օրինակ geometry, թվաբանություն կամ chemistry, ինչ որ պետք լինի, եւ այդ դասատուներ ուսուցիչները կերթան մեր աշակերտների տուները, տուները եւ ինչպես ասում են անվճար, one-on-one, այսինքն private ձևով ծնողի ներկայությամբ կոգնեն եւ նյութեր ինչ նյութը որ պետք ունի աշակերտը եւ մեր tutor-ները հետեւում են դպրոցների իրենց counselor-ների ուսուցիչների հետ եւ իրենց հարաճադիմությունը հետեւում են որ իմանան արդյունքը ինչ է եւ ուրախ եմ ասելու որ ընդհանրապես հաջողել ենք աշակերտները տարվան վերջը կարողացել են անցնել դասարանը օրինակ եթե F ունեին, C ունեն, եթե D ունեին, B ունեն, այսինքն ամեն աշակերտ տարբեր ձևով, բայց արդյունքները լավ են եղել։ Ըսիկ նաև որ անվճար է, այսինքն աշակերտը չի վճարել ուսուցիչին։ Այո, վճար է։ CASP-ը վճարել է ուսուցիչին։ Այո, այո։ Քիչ վերջ կխոսենք CASP-ի նյութական միջոցներուն եւ դժվարություններուն մասին, բայց գետրոնանան գասկետին վրա, եթե ընդանիք մգա, որուն զավակը օգնության պետք ունի, նման օժանդակության պետք ունի, ինչպես կգնացեզի այդ գաբի մեջ լինել։ Թե կարող են ուղակի դիմել մեր գրասենյակը, թիվը կարող եմ ասել 818-249-5044 կամ կարող են իրենց դպրոցի counselor-ին դիմել եւ counselor-ների հետ մենք ընդհանրապես կապի մեջ ենք եւ այդ ձեւով մեզի կտեղեկացնեն որ աշակերտ կա որ օգնություն պետք ունի եւ մենք կփորձենք մեր կարողացածի չափ tutor-ի հետ Այս ծրագիրը որ ըստ երևույթին 5 տարի է արդեն բավական ջամպա գդրած է երկու երեսով ինչ ընկալում կդած է այսինքն ծնողները ինչ արդա ինչպես կարդահայտվին կոհեն դպրոցական շրջանագի մեջ անոնք որոնք օրինակ այդ աշակերտները գհյուրընկալեն իրենց դպրոցներում մեջ դպրոցներու ուսուցիչները պատասխանատուները ինչ կսենցեսի այո մենք ամեն տարի արդեն ամառվա ընթացքին դպրոցներից կսկսենք լսել երբ պիտի սկսի ծրագիրը մենք արդեն ամառվա ընթացքին counselor-ները աշակերտների անունները ունեն, կկապվեն մեր հետ եւ կակնկալեն, որ ամեն տարի պիտի շարունակվի եւ մեր հույսը այն է, որ կարողանանք մեծացնել ծրագիրը, ավելի աշակերտներ ընդունել։ Այդտեղ անշուշտ կապված է միշտ նյութական։ Իսկ արդյոք այս 5 տարվան ընթացքին TV աճկա։ Այո։ Այո, կա, բայց նորեն, եթե դրամական հարցեր լինեն, չենք կարողանում ուզածի չափ։ Շատ ավեք։ Հիմա խոսեցանք առավել ապար Glendale-ի մասին, որքան գիտենք, ճիշտ է, CASP-ը այս հանրային վարժարաններու աշակերտներուն օժանդակող ծեր մարմինը, սկսած է Glendale-ին, բայց չեք մնացած Glendale-ի մեջ, քիչիկ մը աշխարհակալական չագերդված, այսինքն դարածվելու ավելի նոր շրջաներուն հասնելու աշխատանք կդանիք։ Այդ մասին դեռնանք խոսել քիչ։ Անշուշտ, իհարկե աշխարհակալներ չենք, պարզապես ծառաներ։ Պարզապես պիտի ծառայենք մեր համայնքին, մեր երեխաներին, մեր ընտանիքներին։ Այո, մենք նաև մեկ հիմնական գործնություն ենք սկսել նաև Նորթ Հոլիվուդի շրջանում եւ բարեբախտաբար այնտեղ էլ կար հաջողել ենք մեկ բան այստեղ կուզեմ նշել որ մեր թե Glendale-ի եւ թե Նորթ Հոլիվուդի
բոլոր հանձնախմբի, երկու հանձնախմբերի բոլոր անդամները իրենք կրթական մշակներ են։ Հաջողել ենք մեկ այդպիսի տիկին նաև աշխատանքի դնել school district-ի մեջ, North Hollywood-ի school district-ի մեջ, որպես ծնողների հետ կապի պարտականությունը գործադրող, որը կարողացել է իր ունեցած հնարավորությունների սահմաններում օժանդակել մեր հայ ընտանիքներին և վերջերս, ուրեմն North Hollywood-ի շրջանում, մենք սկսվեց երկլեզու դասավանդումը մեկ դպրոցում, Mountain View դպրոցում։ Ուրեմն երկլեզու դասավանդումը ինչ է նշանակում։ Կա մեկ ծրագիր ամբողջ Ամերիկայի տարածքով, երբ աշակերտների ծնողները պահանջեն, կարող են որ այդ դպրոցում երկլեզու դասավանդում կատարել։ Այս բարակային անգլերեն և հայերեն։ Հիմի նման ծրագիր կան նաև Գլենդելում, Գլենդելի երկու դպրոցներում հայերեն և անգլերեն է, օրվա կես օրը դասավանդումը կատարում է անգլերենով, մյուս կես օրը կատարում է հայերենով։ Մեզ հետաքրքրող այս բարակային, եթե հայ ծնողներ հանրային վարժարանի պատասխանատուներուն պահանջ ներկայացնեն, ադոնք կընդառաջեն և ահավասիկ North Hollywood-ի բարակային հաջողած է նման ծրագիր, որ իսկապես ողջունելի և գնահատելի ծրագիր է։ Այսպես է, ամենավարին դասարանից սկսում են, նախակրթարանից, վերջը առաջին դասարան, հաջորդ տարի երկրորդ դասարան, մյուս տարի երրորդ դասարան և մինչև տարականի ավարտը։ Հիմի այս տարի նախակրթարանում են կարծեն սկսում։ Հիմա արդեն Mountain View-ն առաջին դասարաններ ունի, իսկ մյուս դպրոցը Սատիկոյը նախակրթարանից սկսել են և այդպես ամեն տարի մեկ կարգ կբարձրացնեն և առնվազն հիմի երեխաները հայերենը կսովորեն։ Հիմա լեզուն վստահեմ գրել, կարդալը կսովորեն և նաև թվաբանությունը հայերենով կսովորեն, գիտությունը հայերենով կսովորեն, այդ ձևով բավականաչափ նաև մշակույթ վստահաբար լայն իմաստով։ Քիչ մնալ խոսենք ծեր դարվան ընթացքին։ Հիմա ամառը վերջացավ և արդեն վերամուտ է, բոլոր դպրոցներուն համար, նամայն դպրոցներուն հետ գործ ունեցողներուն, ինչպես է CASPS-ը, ամառը ծրագրումի շրջան է։ Հիմա առաջիկա դարվան համար ինչ տեսակի ծրագիրներ կան, անկախ ինչ որ խոսեցանք, tutoring-ի, այսինքն օժանդակ ուսուցիչներու բանեն, որևէ մրցում, հանդես և այլն, խնդրեմ։ Այո, ուրեմն մենք ունենք հոգեբանական ծրագիր խմբային ձևով տարական դպրոցի աշակերտների համար Գլենդելում, երեք դպրոցներում տեղի ունի, անգլերենով ասեմ Intervention Prevention Clinical Counseling Program։ Այս ծրագիր արդեն 2000 թվականին սկսավ, բայց 2005 թվականից ի վեր դրամը նյութականը City of Glendale-ի CDBG անունով պրոգրամից ենք ստանում և մեկ դպրոցը սկսելով, հիմա արդեն հասել ենք երեք դպրոց և այդ աշխատանքները, այսինքն սկզբնական աշխատանքները ամարվա մեջ տեղի կունենան, որ կդասավորենք պրոգրամը և արդեն հոկտեմբերին կսկսի մինչև մայիսի վերջը, հունիսի սկիզբը և ամեն շաբաթը մեկ անգամ աշակերտները կհանվեն դասարանից խմբային ձևով և clinical counseling program է, բայց ավելի ինչպես կասեն խաղով, արվեստով և տարբեր ձևերով կփորձեն այդ հոգեբանական օժանդակությունը հասցնել աշակերտներին։ Շատ լավ արդյունք ենք ունեցել։ Եկեք շատ գարչ ձևով ալ անխուսափելի է, քանի մանկամ ակնարկեցինք, խոսինք նաև CASPS-ի նյութական գարիքներուն մասին, ինչպես գհոգացվի CASPS-ի աշխատանքներուն նյութական երեսը, ուրգի գապահովեք այս բոլոր աշխատանքներուն նյութական միջոցները։ Շատ արագ ձևով ընենք, որովհետև
Թերևս ալ չենք ուզեր այդ մասին շատ մանրամասնել։ Ճիշտ է։ Ուրեմն առյուծի բաժինը մեզ նյութականը կտրամադրի ազգային առաջնորդարանը, որի համար չափազանց շնորհակալ ենք։ Իհարկե դրա կողքին ունենք մենք մեր տարեկան հասութաբեր աշխատանքը, որ տարի մեկ անգամ հավաքներ կկազմակերպենք և նվիրատվություններ կհավաքենք։ Հետ դրանից հետո կա նաև մեր տարեկան աշխատանքների զեկույցը կուղարկենք մեր բարեկամներին և նրանք էլ նվիրատվություններ կանեն։ Նաև մեծ գումարով մեզ կոժանդակի հայ կրթական հիմնարկությունը, թե tutoring-ի հարցով և թե այդ նկարչական մրցույթների նվերները հոգալու հարցով և պետական նպաստն էլ իհարկե պետությունը աղքատ վիճակի մեջ է, շատ շնչին գումարով մենք այդ պետական նպաստը կստանանք, որովհետև երեխաներին ծառայություններ կմատուցենք և դա պետական բյուջեին բավականաչափ մենք կօգնենք, որովհետև եթե մենք չանենք, ուրեմն պետությունը այդ ծախսը պիտի հոգար, ուրեմն այդ ձևով մեզ կօգնի, որ մենք այդ աշխատանքը շարունակենք, և նաև ունենք մեկ ազգային, որ ամեն տարի իր հիշատակիր Վաղամերիկ աղջկան մեզ գումար կտրամադրի, որի համար անչափ շնորհակալ ենք։ Այս կանով վերջապես… Եվ եթե նման ասկայիններ ավելի շատ լան, վստահ եմ, որ թշկող չէ գլար։ Չէ, շատ շնորհակալ ենք իսկապես։ Ազգացևով մը լրելի այն գոչմը վերջին հաշվով էլ, երբ որ էլ դրան պակաս գալիս է, հանձնախմբի անդամները ամեն մեկը իրենց գրպանից տրամադրում են։ Այս է հիմնականը մեր նյութականը։ Մենք կգնանք այս մեր զրույցը ավելի մանրամասնություններու մեջ երթալով բանանել, բայց ստիպված ենք նաև դեղման սահմանապակվել, արդյոք վերջին սելիք խոսքմը որձանցում։ Իսկապես մենք չափազանց շնորհակալ ենք, չափազանց, որ ազգային վարչունը և հատկապես առաջնորդ հայրը, սրբազան հայրը, մեզ կպահե իր ուշադրության կենտրոնը։ Սրբազան հայրը մեր բոլոր ձեռնակներին ներկա կգտնվի, բացի այն, որ քաղաքից դուրս է, իր ներկայացուցիչը կմասնակցի, ներկա կլինի։ Ազգային վարչության մեկ անդամը կանոնավոր կերպով մեր հանձնախմբի ժողովներին ներկա կգտնվի, որի համար չափազանց շնորհակալ ենք, և մեր մտահոգությունները, մեր պատգամները կփոխանցի ազգային վարչության։ Եվ ազգային վարչության մյուս անդամներն էլ միշտ մտահոգ, այսպես մոտ փորձում են, որ տեսնել, թե ինչ հարցեր ունենք և իրենք օժանդակ են։ Եվ պարզապես սա մեծ առավելություն է նման մեկ կազմակերպության, նման մեկ հաստատության հովանու ներքո աշխատելը։ Հակառակ պարագային որևէ բան չպիտի կարողանա այնքան էլ, անկեղծ խոստովանում եմ։ Կոնե ես ալ պետք է թուգադիգը համեստապար չէ գսեր, ես կուզեմ ասել, որ այս մարմինը, կեսպս հանցնախումպը գազմված է գամավոր աշխատողները, որոնք ժամանակ և կդրամատրեն, աշխատանք կդրամատրեն, և կուզեմ բարձավես ասել, ձեր վարձ կգադար, ձեր միջոցով հանցնախումպի յուրականչուր անդամին վարձ կգադար, ես հաջողություն ցեզի հրաչիգա դարված էր բոլոր ծրակերներու մեջ։ Անչափ շնորհակալ։ Դարձյալ բարի եկակ մեր այս հայդակրին։ Շնորհակալ, շնորհակալ։ Մեր հայդակրի հաջորդ բաժինով գահաղորդենք Մեծիդան Գիրիգո Կաթողիկոսյան դերեկատվության բաժանմունքեն կահված լուրեր։ Նորին Սուրբ Օձություն դեր Արամ Առաջին Վիահապար Հայրապետը ավարտող շաբթվա ընթացքին Ժնև այցելեց հանդիպումներ ունենալու համար Սիսի Կաթողիկոսարանի թադի պաստապաններուն հետ։ Ժնև իր գեցության առիթով 3 շաբթի 6 սեպտեմբեր 2017-ին
Գեհապար Հայրաբեդը հանդիպում ունեցավ Զվիցերիո փոխարդակին գործոստնախարար Բրուլհարթի հետ։ Աննախապես միջին արևելքի և հյուսիսային Աֆրիկայի հարցերու պատասխանատուն էր, իսկ այժմ արդակին գործոստ փոխնախարարն է ու միջին արևելքի հարցերու գարկին Սուրյո առնչված հարցերու գծով կգործակցի Մագի ներկայացուիչ Դեմիստուրայի հետ։ Բրուլհարթ միաժամանակ Զվիցերիական Կառավարության կողմէ ընդհանրապես միջին արևելքի ու հատկապես Սուրյո ընկերային ու մարդասիրական օգնության պատասխանատուն է։ Հանդիպումի ներկային Դեմիստուրայի օգնական լահամ Արմենոֆասի նախագահ պրոֆեսոր Տենի Սիմոնյան և Կաթողիկոսային դերակատվական կրասենյակի վարիչ հոգեշնոր Դերբեդրոս Վարդապետ Մանբելյան։ Նորին սրբությունը ընդհանուր կիզերով ներկայացուց միջին արևելքի ներգագացությունը, հատկապես քրիստոնյա համայնքներուն թիմակրաված մարդահրավերները։ Կենտրոնանալով Սուրյո ներկա իրավիճակին վրա, Վեհապար Հայրաբեդը մանրամասնորեն ընդրադարձավ հայ համայնքին ու մանավանդ վերագանքնումի աշխատանքներուն։ Բրուլհարթ իր գարկին միջին արևելքի վերապերյալ իր վերլուծումները կատարեց, մեկնելով շարք մտվյալները և իր պատկերացումը ներկայացուց հատկապես Սուրյո բանակցություններուն ու Աբաքեի հերանագարներու մասին։ Ան նաև մոդեն հետաքրքրվեցավ Սուրյո հայ համայնքին վերագանքնումին աշխատանքներով, առաջարկեց Վեհապար Հայրաբեդին, որ այս ուղղությամբ ուսումնասիրված ծրագիրներ ներկայացվին իրեն։ Նորին սրբությունը հանդիպում ունեցավ նաև Մագի Սուրյական Դակնաբի ներկայացուիչ Դեմիստուրայի հետ։ Մեծիդանն Գիրիգիո Կաթողիկոսյան դպարանեն լույս տեսավ Ռիչարդ և Թինա Քարոլան հրադարակչական հիմնադրամի 21-րդ հադորը՝ հոգևոր դաղի խորհրդապանությունը։ Հադորը կպահկանա 3328 էջերը, հեղինակն է հայրենի մտավորական Հայգազուն Ալվրտսյան։ Հադորը կնշե, որ Սուրբ Գիրքը քրիստոնեական և հատկապես հայկական միջնադարյան մշակույթին հիմքն է, իր հոգևոր, բարոյական ու գաղափարական և եկեղեցու տարբերանապանական առանցքներով։ Հեղինակը կնշե, թե հայ և ընդհանրապես քրիստոնեական ողջ քրականությունը մասնավորապես չափածու խոսքի նոր լեզվամտածողությունը, փառաբաշարը, պատկերային ու խորհուրդներու ինքնադիպ համակարգը աստվածաշունչով պայմանավորված է։ Հետևաբար, հոգևոր բանաստեղծության խորհրդապանական խոսքի փուն էությունը խարսխված է այն հավատքին վրա, թե նյութական աշխարհը խորհրդանշական արդացոլացումն է ոչ նյութական աշխարհին։ Ասկային առաջնորդարանի գիրակնորյա գրոնական ծրակիրը գավարդենք աստվածաշունչի Արագած գիրքի 25-րդ գլխու 21-րդ համարով, որ կպատկամ է. «Եթե թշնամիտ քաղցած է, հաց դուր իրեն, եթե ձարավ է, չուր դուր իրեն»։ Սիրելիներ, մեր հայդակիրը գավարդենք բոլորիդ մաղթելով բարի ու խաղաղ շաբաթնա։ Աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։